Թիվ 34-ից ռոճոս ընդրատեղամասն աչքին կավ ընդրոնների շտապողականությամբ և ակտիվությամբ։ Ընդրատեղամասում կարծես թե ամեն ինչ կարգ ու կանոնի համաձայն էր արված, բայց մեր տեսախցիկից չվրի պես միմյանց կողք կողքի դրված քվեատուպերի համարակալումները։ Ավական ու անդամության համար նախատեսված քվեատուպը համարակալված էր, քաղաքապետինը անտեսված, տեսախցիկը սակայն չանտեսեց համարակալման բացակայությունը։ Քաղաքապետը վրան են կպցրել, ուղղակի մի հատ անի կպցրեք ներքև։ Մինչպես զգուշացումից հետո ընդրատեղամասի հանձնաժողովականներն իրար խառնվեցին, հանկարծ ընտրությունների համար նախատեսված կնիկի թանակը թափվեց։ Կնիկների հետ ոչ մի խնդիր չէր առաջացել, ուղղակի թանակը լցնելուց մի փոքր թափվեց։ Ընտրության շտաբող այս պապիկը եկավ իր քաղաքացիական պարտքը կատարելու, հանձնաժողովականները քաղաքավարի աթոռ առաջարկեցին ու խնդրեցին պապիկին սպասել, մինչև ժամացույցի սլակները ուղիղ կանգ կառնեին ժամը 8-ի վրա, բայց ընտրական օրենսգիրքը թույլ չի տալիս ընտրողին տեղամասում սպասել։ Ընտրատեղամասի հետ մի լավ ծանոթանալուց հետո պապիկը մոտեցավ հանձնաժողովականներին ու պարզվեց, որ բոլորովին այլ տեղ է քվեարկելու, սակայն սրանով տեղամասի ակտիվությունը չսահմանափակվեց։ Ընտրատեղամաս ներկայացավ վստահված անձն առանց վստահված անձ լինել հաստատող համապատասխան փաստաթղթի, եկավ, քվեարկեց ու հետո նստեց իր համար նախատեսված աթորին։ Կիմա Եղշադյան, Արթուր Մարգարյան, ցայք հեռուստաընկերություն։